Հիմնան Ռոքֆելլե Տաշիր քաղաքի 10,000 քառակուսի մետր մակերեսով հրապարակը հարակից տարածքով ստեղծվել են 4 կանաչ գոտիներ։ Մշակույթի պալատի դիմաց կառուցվել է համակարգային միջոցառումներ իրականացնելու համար նախատեսված բեմահարթակ։ Հրապարակից դեպի Մայրուղի իջնող փողոցը եւս Հիմնան Ռոքֆելլե լուսավորվել, սալիկապատվել ու ասֆալտապատվել։ Կարապետյանների ընտանիքը ծրագիրն իրականացնելու համար ներդրել է $200,000։ Ամիսներ շարունակ շին հրապարակի վերածված Տաշիրն այժմ գեղեցիկ է ու բարեկարգ։ Արդեն կարողանում են բնակիչները ուրեմն հրապարակ գալ, քայլել, վայելել այս գեղեցկությունը, նաև մենք բոլոր քաղաքային միջոցառումները, իշնորիվ Կարեն Կարապետյանի, կարողանում ենք իրականացնել արդեն քաղաքային ընդկենտրոնական հրապարակում։ Տաշիրում մանկապարտեզ կառուցելու համար Կարապետյան եղբայրները ներդրել են $1,000,000։ Առաջիկայում իր դռները կբացի երեխաների համար նախատեսված մեկ այլ կառույց՝ զբաղվածության և համալիր սոցիալական ծառայությունների կենտրոնը։ Մանկական նոր կենտրոնին զուգահեռ կնորոգվեն նախկին հայփոստի և մշակույթի տան շենքերը։ Տաշիրի ժողովուրդը շատ ուրախ են, մենք իրացավն էլ տանենք, այս կրիզիսն էլ մեր քաղաքի վրա չազդեց, որտեղ մենք ունենք Կարապետյաններ։ Բոլորն էլ հիացած են այս հրապարակով մեր։ Կնորոգվի նաև Ջահուկյանի անվան փողոցին հարագից պուրակ, այս նպատակով եւս $200,000 կներդնի Կարապետյան ընտանիքը։ Տաշի հիմնադրամն այս աշխատանքների համար ընդհանուր առմամբ ներդնում է մոտ $2,000,000։ Ես ձեզանից մեկն եմ, Կարեն Կարապետյան։